ծնողներ ունենամ։ Չգիտեի, որ կգա մի օր, ու մենք էլ երբեք մեր տանը չենք հանդիպի։ Ու ես քո հետ խոսելու համար կգամ մի տեղ, որը մեր տունը չի։ Չգիտեի, որ ինձ սկսելու են ճանաչել դրսում ու սկսելու են սիրել լրիվ անծանոթ մարդիկ։ Չգիտեի, որ 3 տարի հետո հանդիպելու եմ մարդու, ով դառնալու է իմ մեծագույն սերը։ Ու չգիտեի, որ 4 տարի հետո քո ծննդյան օրը ամուսնանալու եմ։ Շատ բաներ չգիտեի, պապ ջան, բայց հիմա արդեն գիտեմ շատ ավելին ու երևի բաներ կան, որոնց մասին պետք էլ չէր այսքան շուտ իմանայի, որովհետև միշտ չի, որ շատ իմանալը միանշանակ լավ է։ Դու հիմա մեր բոլորի նման նստած չես այստեղ որևէ աթոռի ու մենք քեզ չենք տեսնում, բայց շատ ավելի կարևոր է քո տեսնելը։ Ու ես մի վայրկյան անգամ չեմ կասկածում, որ հիմա դու բոլորիցս շատ ավելի այստեղ ես ու իմ կողքին, որովհետև ես քեզ զգում եմ իմ ամբողջ մարմնում, բոլոր բջիջներում։ Ես ինչ որ կամ հիմա այդ քո շնորհիվ է։ Դու դարձել ես իմ կյանքի սպիտակ լույսը ու իմ փակ դռներ բացողը։ Դու իմ պահապան հրեշտակն ես, պապ ջան, ու առանց քեզ ես ոչինչ եմ։ Եթե դու 4 տարի առաջ իմ կողքին էիր, մեր տանն էիր, հիմա արդեն դու իմ մեջ ես ու ամենուր ես։ Դու շատ ավելի լավ ու քեզ շատ ավելի արժանի տեղում ես։ Ով վստահ եմ նաև, որ մենք դեմ առ դեմ նորից հանդիպելու ենք։ Դու Գուգուն չեք հանդիպել, պապ ջան, բայց ես քեզ ուզում եմ ասեմ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ դու հենց իրան ես ընտրել իմ համար, որովհետև ես երջանիկ եմ։ Նորից ու նորից շնորհավոր ծնունդդ, պապ։ Հա ու մեկ էլ ես, Սամոն, մաման 4 տարի չենք ապրել ոչ մի առիթով, բայց այսօր քո թույլտվությամբ քո ծնունդին ու իմ հարսանիքին անverջ ապրելու ենք։